Հանրապետության հուսարևելյան սահմանին գիշերը տեղի ունեցած մարտական գործողությունների հետևանքով հայկական կողմն ունի 3 զոհ։ Վիրավորներին տեղափոխել են մոտակա կայազորային հոսպիտալ, ցուցաբերել են առաջին բուժօգնություն։ Կառավար են գայնած, մարախուղ էր էլ, այս խառներ, մութեր, իրանց բլինդաժը մեզ 10 մետր էր ներքև, իրանց կառավարը մեզ նայում էր, որ չի տան կանգնած այդ կողմ։ Միանգամից 20 կրակել, այլ չհասկացել ինչ կատարվավ։ Գրանատամետով որ խփին արդեն աչքերից դեմ բանլա կրակել եմ տենց վես շատ չեմ հասցրել դեպի վիճակի չի կարում քայլել անդադ ընգնում է սովորական այդ ծառայությունը իրականացնում ենք ոնց ամեն օր եւ տենց հանկարծակի իրենք սկսեցին կրակ բացել մեր ուղությամբ իրենք սկսեցին կրակել իրենց քեսի մոտերը մենք նրանց համարժեք պատասխանը տվեցինք փորձում ենք ամեն ինչ անել ապակինվելուց հետո պատրաստ եմ նորից մեկնել իմ զորամաս ու շարունակել ծառայությունս նույն ձև նորից պոստեր բարձրանալով ու մեր սահմանները փոխելով